Վարչապետի հայտարարությունից մեկ շաբաթ անց ստեղ գյուղի սահմանային վիճահարույց հատվածում փոփոխություն չկա, Փաշինյանի նշած 3-6 կիլոմետրանոց հատվածը դեռ ճշգրտված չէ։ Այսօր ասել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը։ Տեղի ուղղությամբ այո, հակառակորդի հետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը արդեն իսկ գտնվում են շփման պայմաններում։ Ունենք նաև ստեղծված մեր առաջնագիծը, դիրքային համակարգը, կատարելագործում ենք, բարելավում ենք, օր-օրի իրականացնում ենք համապատասխան աշխատանքներ, էլ ավելի բարելավելու, հակառակորդի նկատմամբ որոշ ուղղություններում նաև առավելություն ստանձնելու ուղղությամբ, մյուս հատվածներում զինված ուժերը իրենց արժիվ դրված խնդիրները կատարում են։ Մնացած 3-6 թե 3-4 կիլոմետրը նույնքեր պահպանվում է իրականում։ Միանշանակ, այո, միանշանակ։ Բոլոր ուղղությունները պահպանվում են։ Անցած շաբաթավերջին խորհրդանում վարչապետը հայտարարել էր, թե տեղում 11 կիլոմետր սահմանային հատվածից 5-ը եղել է վիճահարույց, որից 1.4 կիլոմետրը ճշգրտվել է եւ մնացել է 3.6-ը։ Փաշինյանը սակայն չէր հստակեցրել, ճշգրտման արդյունքում ադրբեջանցիները դուրս են եկել Հայաստանի ինքնիշխան տարածքից, թե որոշվել է, որ մարտի 30-ին առաջ գալով ադրբեջանցիները զբաղեցրել են իրենց պատկանող հողերը։ Այս հարցը այսօր չի հստակեցրել նաեւ գլխավոր շտաբի պետը։ Զինված ուժերի ղեկավարը սահմանային իրավիճակը գնահատում է հարաբերականորեն կայուն, միևնույն ժամանակ շեշտում, Սյունիքի ու Գեղարքունիքի հատվածում ադրբեջանական զինուժը պարբերաբար խախտում է հրադադարը։ Հրադադարի ռեժիմի խախտման նպատակը հակառակորդի միշտ լարված իրավիճակը պահելն է, բայց մեր կողմից գտնում է հսկողության տակ։ Գլխավոր շտաբի պետն այսօր ջերմուկում էր Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնայի հետ, ներկայացնելու անցած տարվա սեպտեմբերյան ներխուժումից հետո ստեղծված իրավիճակը։ Հակառակորդի գործողությունները անմիջական հրթիռային, ռեակտիվ, հրետանային, նաև անօթաչու սարքերի կիրառմամբ հարվածներ հասցրել են ինչպես ռազմական օբյեկտներին, այնպես էլ տնտեսական և քաղաքական օբյեկտներին։ Եվրոպացի բարձրաստիճան դիվանագետի այդ զրույցում Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը նշել է, եվրոպացի դիտորդների ներկայությունը զսպում է ադրբեջանցիներին, իրենք էլ նրանց հետ լավ են համագործակցում։ Կատրին Կոլոնան իր հերթին ընդգծել է, թեև զինված չեն, բայց կարևոր գործ են անում, Եվրամիության անդամներին փոխանցելով տեղեկություններ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Հայաստանի և Եվրամիության դիտորդական առաքելության համագործակցությունը շատ դրական է։ Մեզ համար դրական արդյունքներ է տալիս այդ աշխատանքը։ Այն մեզ հնարավորություն է տալիս դիտորդական աշխատանքի շնորհիվ տեղից տեղեկություններ ստանալ, որոնք օգտակար են ԵՄ անդամ պետությունների համար։ Սա դիտորդական առաքելություն է, զինված առաքելություն չէ։ Նպատակը պարզապես հետևելն է իրավիճակին, սակայն ամեն դեպքում այդ ներկայությունը հնարավորություն է տալիս լարվածությունը թույլատրել։ Մոտ 100 դիտորդ ունեցող այս առաքելությունը սահմանին տեղակայվեց ամիսներ առաջ։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը այսօր լրագրողներին ասել է, թե նրանց թիվը բավարար չէ ամբողջ սահմանի երկայնքով պատշաճ մոնիթորինգ իրականացնելու համար։ Երևանն առաջարկում է ոչ միայն ընդլայնել Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելության քանակը, այլև կարողությունները։ Պաշտոնյան, սակայն, չի պարզաբանել, թե հավելյալ ինչ լիազորություններ է ուզում հայկական կողմը նրանց տալ, և պատրաստ է արդյոք դրան Եվրամիությունը։ Բոլոր գործընկերներին առաջարկում ենք, որպեսզի կարողությունները ավելացնեն, թե մարդկանց թվաքանակի տեսանկյունից և նաև այլ կարողություններ, որպեսզի կարողանան ավելի պատշաճ դիտարկում իրականացնեն Հայաստանի և Ադրբեջանի սահմանը։ Գրիգորյանը նշել է նաև, թե հայկական կողմը Ֆրանսիայի հետ քննարկում է Լաչինի, Միջանցք ու Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք առաքելություն ուղարկելու հարցն ու ակնկալում ֆրանսիական կողմի աջակցությունը։ Պաշտոնական Բաքուն քննադատում է այդ մասին հայտարարություններն ու պնդում, թե Երևանն իրավունք չունի խոսել Ադրբեջանի տարածք միջազգային խաղաղապահ առաքելություն հրավիրել չհրավիրելու մասին։ Այ հիմա հակառակորդը դիրքավորված է այդտեղ։ Պոզիցիոնել է բամենք։